Այս պահին տեսակապով զրուցելու եմ քաղաքագետ Թարություն Մկրտչյանի հետ։ Պարոն Մկրտչյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Արցախում եւ Արցախի շուրջ ծավալված իրադարձություններից հետո Արցախի Հանրապետության վերջին նախագահը, ով 9 օր ընդամենը պաշտոնավարեց, վերջապես խոսեց։ Արցախի լուսարման փաստաթուղթը ստորագրելուց հետո Երևանում Արցախի ներկայացուցչության դիմաց նա հայտարարեց, որ ինքը թուղթ չի ստորագրել, իսկ հետո արդեն եթերում փորձեց հիմնավորել, թե ինչու է ստորագրել։ Այս անգամ Հայաստանի զինված ուժերի մասին փաստաթղթում հիշատակման համար մեղադրեց ոչ թե ռուսական կողմին, այլ ադրբեջանական կողմին, մասնավորապես Իլհամ Ալիևին։ Հակասական գծերը հայտարարություններում արդյոք շատ չէին, և ընդհանրապես ինչի մասին էր Սամվել Շահրամանյանի հարցազրույցը, համեցեք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հրավերի համար։ Վերջին հարցադրումը բավականին տեղին էր, ինչի համար էր Սամվել Շահրամանյանի հարցազրույցը առհասարակ, Սամվել Շահրամանյանը ինչ էր ուզում ասել, ça ինձ համար շարունակում է մնալ այդքան էլ ոչ պարզ պրոցես, այն պրոցեսը, որը սկսեց Արցախում եւ կուլմինացիան եղավ Երևանում Արցախի ներկայացուցչության գրասենյակի դիմաց, Սամվել Շահրամանյանը որևէ սպառիչ պատասխան մեզ բոլորիս չի տվել։ Ընդհակառակը հակասող, իրեն հակասող, իր ստորագրած փաստաթղթերին տարին ոգուն հակասող հայտարարություններ է անընդհատ հնչում։ Կարծում եմ Սամվել Շահրամանյանին հարցեր կուղեն Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ուժային մարմինները, հատկապես արցախցիների գրած դիմումների հիման վրա, որովհետև նորից եմ կրկնում, Սամվել Շահրամանյանը ամենաշատ վնասը տվել է սեփական ժողովրդին, Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին, նրանց 100 հազարներով անտուն անտեղ դարձնելով, Երևանում փախստականի կարգավիճակ մուրալով։ Հիմա պետք է այս հարցերի պատասխանը լինի առհասարակ, ես Սամվել Շահրամանյանին, եթե անկեղծ լինեմ, լուրջ չեմ վերաբերվում այս մարդուն, անկեղծ լուրջ չեմ վերաբերվում։ Մարդ, որ ստորագրել է հայտարարություն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լուծարելու, ստորագրել է հրամանագիր այդպիսի, և Երևանում, երբ որ արցախցիները նրա պարանոցից բռնում և հաշիվ են պահանջում, հանկարծ պարզվում է, որ Սամվել Շահրամանյանը այդպիսի թուղթ չի ստորագրել, որևէ մեկս այդ թուղթը չի տեսել։ Չգիտեմ, հակասությունները բավականին շատ են։ Ամեն դեպքում չեմ հեգնում, բայց Շահրամանյանը կարծես մեկ բացահայտում ամեն դեպքում հստակ արել էր, հասկացել էր, որ ռուսները պարզապես այս բոլոր իրադարձություններում դիտորդի կարգավիճակ են ունեցել։ Հիմա չգիտենք, շնորհակալություն ասենք Շահրամանյանին, շնորհակալություն ասենք Լեռնային Ղարաբաղի այլևս նախկին վերնախավին, որ հասկանալով, դիտակցելով, որ ռուսները զուտ դիտորդի դեր են կատարում, առանձին դեպքերում հանցակցում են ադրբեջանցիների հետ, ինչ անենք, ուրախանանք այս փաստից, ծափահարենք Շահրամանյաններին։ Իրականում սրա մասին մենք խոսել ենք բազմիցս, հենց ձեր տաղավարում, հենց ձեզ հետ։ Բազմիցս բարձրաձայնել ենք, որ ռուս խաղաղապահները Արցախում խաղաղություն չեն պահում։ Ռուսները Արցախը ինչ-որ մի պահի հանձնելու են ադրբեջանցիներին։ Նրանք ականջալուր չեղան, բերեցին, հասցրեցին, այս կրախի առաջ կանգնեցրեցին մի ողջ ժողովրդի։ Հիմա էլ, երբ որ իրադարձությունները տեղի են ունեցել, Լեռնային Ղարաբաղ ամբողջությամբ հայաթափված է, ըստ երևույթին իրականացվել է ադրբեջանա-ռուսա-թուրքական այս ծրագիրը տարածաշրջանում, այո, Շահրամանյանները Երևանի տաքուկ գրասենյակներում կամ, չգիտեմ, տեսանկարահանող սարքերի առաջ կարող են նստել և հայտարարել, որ ռուսները խաղաղություն չէին պահում։ Իսկ ուր էիք դուք, պարոն Շահրամանյան։ Դուք ի վերջո, պարոն Շահրամանյան, եղել եք Հայաստանի Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը, դուք ինքներդ շատ լավ պատկերացրել եք հողի վրա իրավիճակը, դուք ինքներդ բազմիցս բախվել եք ռուսների անգործությանը, երբ որ ստանձնում էիք նախագահի պաշտոնը, դրա մասին չգիտեիք։ Ի վերջո, Լեռնային Ղարաբաղի ողջ վերնախավը տեղյակ է եղել, որ ադրբեջանական կողմը հարձակում է նախապատրաստում Լեռնային Ղարաբաղի վրա, գործում որևէ քայլ իրականացրել դրան հակազդելու։ Հիմա կասեք, Լեռնային Ղարաբաղը փոքր է դիմակայելու հզոր Ադրբեջանին, ես ձեզ հետ կհամաձայնվեմ, բայց գիտեք, այդ դիմակայելու գործընթացն ես չեմ տեսել։ Ընդհակառակը դուք 12 ժամվա մեջ կարծես պլանավորված գնացել եք կապիտուլացիոն ակտ ստորագրելու։ Դեռ մի բան էլ, Շահրամանյանը պարծենում է
Արցազրույցի ժամանակ, որի ստորագրած կապիտուլացիոն ակտ չէ։ Գներեք, բայց այդ կապիտուլացիոն ակտը փոզով փոչով է լինում։ Եվ գլխավոր հարցը այս դեպքում լավ արցախցիներին մեջ բերեմ։ Արցախցիները պարզ, հստակ եւ օբյեկտիվ հարցի պատասխան չունեն ստանալու։ Ինչպես ստացվեց, որ Շահրամանյանը անվտանգ ուղղաթիռով հասավ Հայաստանի Հանրապետություն, իսկ Արցախի նախկին նախագահները, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, բանակի հրամանատարներ պարզապես հայտնվեցին Ադրբեջանի գերեվարության տակ։ Դրանք, իսկ դուք անկեղծ կարծում եք, որ արցախցիներին այդ հարցը մտահոգ։ Արցախցիները մեծ հաշվով թքած ունեն, թե իրենց նախկին նախագահները այսօր Բաքվի բանտում են նստած, թե կվերադառնան Երևան եւ Երևանի բանտում կնստեն։ Ի վերջո, այս մարդիկ տարիներ շարունակ արցախցիների արյունը ծծած գործիչներն են եղել, բարի ուղիղ եւ փոխաբերական իմաստով։ Արցախցիները սա շատ լավ տեսել են, արցախցիները շատ լավ հիշողություն ունեն եւ Երևանում ճողոպրածում հաջողվել է ճողոպրել եւ գալ Երևանի գրասենյակում ծավալել, այդ գործին են հարցեր ուղում։ Մեծ հաշվով արցախցիներին մտահոգում է գերիների հարցը, մեզ բոլորիս է հետաքրքրում այդ հարցը, շարքային մեր հայրենակիցների հարցը, բայց Արցախի նախագահները ասված դներեք, իմ համար էլ հիմա սկանդալային հայտարարություն կլինի, սա շատերը կարող են դատապետել, բայց դներեք, երբ որ եկել էր ժամանակը, երբ որ դրված էր հարց իրավապահ Արցախի ղեկավարության առար, նույն Արայիկ Հարությունյանի, նույն նախկին նախագահների, նույն ազգային ժողովի նախագահի առաջ, բացել աղդամի ճանապարհը, թե չբացել, աղդամի ճանապարհը բացելով ստանալ բաց լաչինի ճանապարհ, այս մարդիկ ծայրահեղական դիրքորոշումներ էին առաջ քաշում, այս մարդիկ անընդհատ խոսում էին անկախությունից, ինքնորոշումից, բերելով, հասցնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, հասցնելով Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տնտեսական գոտու կարգավիճակի։ Հիմա արցախցիներին չի հետաքրքրում իրենց նախագահները ինչու են Բաքվում, ինչ ճանապարհով հայտնվեցին Բաքվում, մի բան է հետաքրքրում, ով իրենց սարքեց անտուն, թափառական, փախստական, ինչպես կուզեք ասեք, արցախցիները ավելի լավ են այս բնորոշումը տալիս։ Իսկ Շահրամանյանը արչի ծառայություն է մատուցել Բաքվի, և ինքն էլ իր հայտարարության մեջ նշեց, չէ՞, որ Բաքուն ընտրողական մոտեցում է ցուցաբերում այս հարցում, և իր հարցում կարծես թե եղել է կոնսենսուս, որ պետք է Շահրամանյանը և նրա թիկնապահները իր օգնականի հետ կարողանան դուրս գալ ուղղաթիռով։ Մարդը արչի ծառայություն է մատուցել Բաքվին, որովհետև նաև Շահրամանյանը համաձայնեց ռազմական տեխնիկան հանձնել Բաքվին։ Այդ թվում այդ հնարավոր չէ համաձայնել ռազմական տեխնիկան հանձնել, այդ տեխնիկան տեղափոխել Հայաստանի Հանրապետություն։ Համաձայնվել է, այո, ռազմական տեխնիկան հանձնել, համաձայնվել է հայկական զինված ուժեր բարակապակցությունը այնտեղ տեղավորել։ Ի վերջո համաձայնվել է զինադադար կնքել, դադարեցնել ռազմական գործողությունները։ Այն դեպքում, երբ որ հաշված ժամեր անց պետք է տեղի ունենար ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը, որն ասենք, որը թողենք, համաձայնվել է ինտեգրացիայի պլանին նաև, հիմա կարող են ասա եւս երկել, բայց գիտեք, անլուրջը, առնվազն անլուրջ։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։